Կանսելը դեպի բարգավաճ Հայաստան կուսակցություն ելույթը։ Այժմ ձայնատրվում է Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալություն։ Տիկնակ պարունակ, արդյոք Հայաստանի Հանրապետությունում կա կառավարման ճգնաժամ։ Իմ կարծիքով այո, միանշանակ, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանության բարձրագույն կրող ժողովուրդը դե ֆակտո զրկված է իշխանություն ձևավորելու իր սահմանադրական իրավունքից։ Եվ ուրեմն ինչպես է պետք լուծել այդ ճգնաժամը։ Արդեն հարցի ձևակերպումը ինքը տալիս է, պետք է տեղի ունենա իշխանապողություն և Հայաստանում ձևավորվի օրինական ժողովրդի կողմից ընտրված իշխանություն։ Բայց երբ դիտարկում ենք Հայաստանի երրորդ հանրապետության պատմությունը, վերջին 20 տարվա ընթացքում անընդհատ խոսվել է իշխանապողության մասին, և այդպես էլ երբեք, գոնե մինչև այս պահը, իշխանապողություն չի իրականացվել։ Եվ 20 տարին պատահական չէ, որովհետև 20 տարվա ընթացքում այս ճգնաժամը Հայաստանում կա տարբեր աստիճանի, տարբեր դրսևորումներով, բացառություն է կազմել թերևս 99 թվականի հունիս-հոկտեմբեր ամիսները, երբ եղել է Հայաստանում լեգիտիմ ընտրված կառավարություն և ազգային ժողով։ Հիմա 20 տարի Հայաստանում տարբեր ընդդիմություններ, տարբեր առաջնորդներով, տարբեր ուրեմն մոտեցումներով խոսել են իշխանապողության մասին, և իշխանապողություն այդպես էլ տեղի չի ունեցել։ Եվ ես ասեմ, որ այդ 20 տարվա իրադարձությունների, գրեթե բոլոր իրադարձություններին ես անձամբ եմ մասնակցել, մի մասին մասնակցել եմ որպես լրագրող, ով լուսաբանել է այդ ողջ քաղաքական պրոցեսները, մյուս մասին մասնակցել եմ արդեն որպես քաղաքական գործունեությամբ զբաղվող անձ։ Եվ այս 20 տարվա գործունեության արդյունքում իմ հետևությունը միանշանակ է. Հայաստանում ևս 20 տարի չի լինի իշխանապողություն, քանի դեռ երկրում չի ձևավորվել ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Ինչ է ինստիտուցիոնալ ընդդիմությունը իրենից ներկայացնում։ Երեք կետ կա, որ իմ կարծիքով բնորոշում է ինստիտուցիոնալ ընդդիմությունը։ Առաջինը դրա մի մասի վերաբերյալ արդեն խոսվեց, առաջինը մենք կոչում ենք դա ապագայի ծրագիր։ Այսինքն ինստիտուցիոնալ ընդդիմությունը պետք է ունենա շատ հստակ ծրագիր, որպեսզի կարողանա մարդկանց բացատրել, թե այսօրվա վատ, ահավոր վատ, ծայրահեղ վատ իրավիճակը ինչպես է ինքը պատրաստվում փոխել, ինչ քայլերով, ինչ ժամկետներում, քայլերի ինչպիսի հաջորդականությամբ և ինչպիսի արդյունք է նա պատրաստվում ստանալ։ Այսինքն փոփոխությունների, ճգնաժամի հաղթահարման ճանապարհային քարտեզ, ընդ որում խոսքը վերաբերում է այդ ընդդիմությունը պետք է բացատրես քայլերը, ինչ է ինքը անելու իշխանության հասնելուց հետո։ Այսինքն ինքը ո՞նց է այս ճգնաժամից դուրս գալու։ Պետք է ունենա ծրագիր, որպես իշխանություն գործելու հստակ և հասկանալի։ Եվ ընդ որում ես շատ կարևոր եմ համարում ոչ միայն ծրագիրը, այլև որ ծրագիրը մինչև վերջ հասկանալի և հասանելի լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որովհետև կարելի է շատ լավ ծրագիր ունենալ և այդ ծրագիրը լինի բառից փոխաբերական իմաստով ճապոններին, ոչ մեկ դրանից չհասկանա։ Իսկ քաղաքական սուբյեկտը, որ այդ գործ ունենք, Հայաստանի Հանրապետության բոլոր գյուղերի, բոլոր քաղաքացիներն են, ում համար հստակ պետք է լինի, թե այդ ինստիտուցիոնալ ընդդիմությունը կոնկրետ ինչ է առաջարկում իրեն քաղաքացուն, իր այսօրվա վատ վիճակից ո՞նց է այդ ընդդիմություն իշխանություն հասնելով, կոնկրետ ինչ քայլերով է այդ մարդու կյանքը փոխելու։ Երկրորդը, ամենակարևոր սկզբունքը, այսպես կոչված սուպեր լիդերների ինստիտուտը պետք է փոխարինել սուպեր թիմերի ինստիտուտով։ Սա շատ կարևոր նախապայման է, որովհետև մենք ունենք մի շատ վճռական բան, որ վերջին 20 տարիների ընթացքում գրեթե 100%-անոց աշխատել է, որ այն ժամանակ վճռական պահին այդ սուպեր լիդերի ծնկները ծալվել են, ու այդ սուպեր լիդերը միշտ, գրեթե միշտ լիազորություն ա ունեցել 100,000 մարդ ու փոխարեն որոշում կայացնի։ Ու ոչ մեկ հետո չի ասել, բայց դու ով ես, որ այդ որոշումը կայացնես, դու ընդհանրապես քեզ ինչի տեղ ես դրել, դու ցարի բոգ ես, դու աստվածն ես, որ ժողովրդի ճակատագիրը, այսօր անում եմ հարավակ, այսօր չեմ անում հարավակ, դու ով ես ընդհանրապես։ Սա չի վերաբերվում
Միայն մի անձի, սա վերաբերում է բոլոր այն անձերին, ովքեր կայացրել են այդպիսի որոշում, այս կամ այն կոնֆիգուրացիայով։ Եվ ուրեմն, քաղաքական թիմերը պետք է վերցնեն իրենց վրա պատասխանատվությունը։ Այդ մարդկանց մյուս կողմից ասեմ, մեղադրելու էլ չի։ Ես իմ ելույթներում մի քանի անգամ ասել եմ, դա նույնն է, թե մենք այդ քաղաքական լիդերից պահանջենք, որ ինքը դուրս գա հարթակ ու 1000 կիլոգրամանոց ծառածող բարձացնի։ Ինչքան ուզում է ուժեղ լինի, ինչքան ուզում է իմաստուն լինի, մի մարդու ուժերից չի այդպիսի բեր բարձացնելը։ Եվ երբ մարդը գիտակցում է, որ ինքը հիմա Միքայելով միլիոնավոր մարդկանց ճակատագիր է որոշելու, իրա ծնկները ծալվում է։ Եվ ուրեմն պետք է շատ հստակ քաղաքական լիդերի ինստիտուտը, սուպեր լիդերի ինստիտուտը փոխանվի թիմերի ինստիտուտով, որպեսզի բոլոր որոշումները առանց բացառության կայացվեն կոլեգիալ, ոչ մի լիդեր անսահմանափակ իշխանություն չունենա կայացնելու որոշում, ընդդիմության լիդերի մասին է, եւ որ շատ կարեւոր է մենք հասկանանք, որ ես չեմ ասում ընդդիմությունը լիդեր չպետք ունենա, բայց ընդդիմության լիդերը այդ արտոնություն չի, դա ընդհանրապես դերակատարում է։ Առաջինը հավասարների մեջ, այս բանաձևը կա, պետք է գործի առաջինը հավասարների մեջ։ Եվ ոչ թե կան սուպեր լիդերներ, որոնց ասածը օրենքա, իրանք միշտ ճիշտ են, ամենավերջին հիմարությունը անեն, իրանք ճիշտ են, ու կգտնվեն մարդիկ, որ կապացուցեն, հետո դրա հակառակը կապացուցեն, որ դրա հակառակ հիմարությունն էլ անեն, դրան հակառակ 100%-անոց այդ բանով կրքով կապացուցեն, որ էտա միակ իմաստուն, անփոխարինելի ճիշտ որոշումը դա է։ Եվ որ կարևոր է, բայց սա բոլորը չի, ժողովրդին պետք է ցույց տալ ապագա իշխանությունը, եւ ես ասել եմ դեռ 2013-ից հետո, հիմա էլ կրկնում եմ, ընդդիմությունը պետք է ունենա ստվերային կառավարություն, որպեսզի մարդկանց հստակ լինի, թե կոնկրետ այս վատ ֆինանսների նախարարը, նախարարի փոխարեն ով է գալու դառնալու լավ ֆինանսների նախարար։ Ու այս անձերի վստահելիությունն այ վերջո որոշելու ծրագրի վստահելիությունը։ Մենք շատ ենք ասում, հա, ճիշտ ասում ենք, կոռուպցիայի դեմ պայքար, ընտրակեղծիքների դեմ պայքար, բայց ուրիշ բան է, որ մի մարդ է ասում, սա որ իր քաղաքական կենսագրության ժամանակ արդեն ընտրակեղծիք էլ արել, ամեն ինչ էլ արել է, եւ ուրիշ բան է, որ դա ասում է մի մարդ, որը առնվազն չի արել, դա չի նշանակում չի անի։ Բայց շատ կարևոր է, որ մարդիկ ունենան այս վստահություն, այսինքն այդ խաբվածության զգացողությունը։ Ու երրորդ կարևորագույն պայմանը ինստիտուցիոնալ ընդդիմության հետևյալն է, որ պետք է ունենան ինստիտուցիոնալ կառույցներ ամբողջ հանրապետությունով եւ քաղաքական պրոցեսներին լիարժեք մասնակցությունով, սկսած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից, վերջացած խորհրդանական եւ նախագահական ընտրություններով։ Եվ ես պատասխանատու մի բան եմ ասում, որպես ընդդիմության գործունեությունը ներսից իմացող մարդ, երրորդ հանրապետության պատմության մեջ չի եղել երբեք որևէ ընդդիմություն, որ Հայաստանի բոլոր 1988 ընտրական տեղամասերում ունենա գոնե 1-ական վստահված անձ։ Ու սա այն վճռական գործոնը, որ երբեք ցույց չի տվել, որ մենք ամեն անգամ ժողովրդի ձայնը ստացել ենք եւ ամեն անգամ այդ ժողովրդի ձայնին չեն կարողացել տեր կանգնել։ Հիմա ասում են իշխանությունը բիրտա եւ այլն չի թողում, ես չի անում, ես չի անում։ Բայց եթե մի ընդդիմություն չի կարողանում բոլոր ընտրական տեղամասերում երեքական վստահված անձ ապահովել, իշխան այդ ընդդիմությունը ո՞նց է իշխանության հավակնում, եկեք մի հատ հասկանանք։ Դա սուտ է ասում ժողովրդին, ակնհայտ սուտ է ասում, որ անելու է իշխանապողություն։ Կամ են հիմա եկել են ասում են բանը, իշխանությունը բիրտա, դաժանա, հանցագործա, կոռումպացվածա, տնաշեններ 20 տարի ես ենք ասում, նոյեմբերին պարջեր, որ ես իշխանությունը համ բիրտա, համ հանցագործա, համ կոռումպացվածա, համ մարդասպանա, ամենավատ իշխանություն, հանցագործների իշխանությունը, չգիտեիք։ Մենք ընդ որում չասեմ չգիտեինք, ասեմ չգիտեինք։ Ես առաջին հերթին այս քննադատությունը ինքս ինձ եմ ուղղում։ Չգիտեինք, ամեն անգամ տանում ենք ժողովրդին, կոտրում ենք, հետո ասում ենք իշխանությունը բիրտա։ Եկեք ֆիքսենք, իշխանությունը բիրտա, իշխանությունը մարդասպան է, իշխանությունը հանցագործ է։ Եվ եթե մենք ժողովրդին առաջնորդում ենք դեպի իշխանապողություն,
Ուրեմն պետք է սան նախապես իմանանք, եւ իմանանք, երբ որ այդ բիրտ իշխանությունը եկավ մեզ ասեց, գիտես ինչ, պետք է դուրս գաս քաղաքական պայքարից, ատրճանակն է գլխներից պահեց, եթե մենք չգիտենք ինչ ենք անելու այդ իշխանությունը, այդ ատրճանակը ո՞րց ենք վերցնելու իրա, որտեղն ենք մտցնելու, ուրեմն մենք չունենք իրավունք այս ժողովրդին ամեն անգամ տանել, քաշտալ հրապարակներով, փողոցներով, թաղամասերով, վերջում էլ ասենք, վայ իշխանությունը բիրտ էր, այո իշխանությունը բիրտ է, հանցագործ է, Մարտասպանը, բայց Հայաստանի Հանրապետության անդիմությունը ի վերջո պետք է իշխանության մասին ոչ մի նորություն այլևս չեմ կարող ասել։ Ամեն ինչ ասված է։ Հիմա եկել է ժամանակը, որ մենք ասենք անդիմության մասին, ես առաջին հերթին ինձ նկատի ունեմ, մեր մասին եւ մեր 20-ամյա ձախողումներից անենք համապատասխան հետեւություններ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Այսօր վերջի ելույթը Վարդան Այվազյան, համեցեք։